Տաթև դուք այսօր հայտարարեցիք, որ չի լինելու Մայդան, եւ դուք պայքարելու եք դրա դեմ, արդյոք ռեսուրսները կբավարարի հաշվի առնելով այն մթնոլորտը, այն հակառուսական ալիքը, որը այսօրերին մենք տեսնում ենք։ Դե ցավոք սրտի վերջին ժամանակներում հակառուսական ալիքը բարձրացել է, եւ հենց այդ հայտարարությունը արեցի դրա համար, եւ հենց այս ակցիայի նպատակն էլ կազմակերպելու նպատակներից ամենակարևորն էլ հենց այն էր, որ ամեն ինչ անենք դա կազմակերպելու համար, կասեցնելու արևմտամետ ուժերի ազգակործակ գործունեությունը եւ վերականգնենք մեր նորմալ հարաբերությունները մեր դաշնակից պետության հետ, որովհետև այսօր մեր անվտանգությունը խեղաթյուրված է, Արցախի ժողովրդի անվտանգությունը խեղաթյուրված է, եւ արևմտամետ ուժերը ամեն ինչ անում են, որպեսզի Ադրբեջանը, Արցախը հայտնվի Ադրբեջանի կազմում։ Դա նրանց գերակա նպատակներից մեկն է, եւ ամեն ինչ պետք է անենք, մեր մեսիջը պետք է ուղարկենք նախ հայ երիտասարդներին եւ հայ ազգաբնակչությանը, փորձելու ենք ամեն կերպ մեր մեսիջները ուղարկել եւ նրանց գաղափարին հասու դարձնել, որ Հայաստանը նորից կրկնեմ չվերածել Մայդանի եւ Ուկրաինայի ճակատագրին չտանել։ Մենք վերջին օրերին տեսանք նաեւ Արցախում որոշակի հակառուսական տրամադրություններ, անգամ ռուս խաղապահների դեմ ակցիա տեղի ունեցավ։ Ինչ կասեք այս մասին, հա, հաշվի առնելով, որ այս պահին ըստ էության Արցախի միակ անվտանգության երաշխավորը դեռևս շարունակում է մնալ ռուս խաղապահները։ Այո, տեսնում ենք, որ այդ ուժերը ջանք ու եռան չեն խնայում, գումարներ, դրածոներ չեն խնայում, որպեսզի նաև Արցախում բարձրացնեն հակառուսական քարոշչությունը։ Ասեմ, որ դրանք դա արվում է հենց նույն արևմուտքի ձեռքով, Ադրբեջանի հովանու ներքո, եւ Արցախում դա, եթե մենք այսօր չկասեցնենք այստեղից, Արցախում դա շարունակական բնույթ է կրելու եւ ավելի լայնամասշտաբ է տեղի ունենալու։ Այո, տեղի են ունենում բազմաթիվ հակառուսական ակցիաներ, դա թերևս անթույլատրելի է։ Ես կոչ եմ անում Արցախի ազգաբնակչությանը որպես արցախցի ավելի զգոն լինեն, ուժային կառույցներին եմ հորդորում ավելի զգուշ լինեն նման դեպքում, որովհետև այսօր Արցախի ուժային կառույցների կողքին կանգնած է Ռուսաստանի ուժային կառույցների ներկայացուցիչները խաղաղապահների տեսքով, խաղաղապահները կատարում են իրենց առաքելությունը, պաշտպանելով Արցախի անվտանգությունը։ 120 000 մարդու կյանք կախված է ռուս խաղաղապահների կանոնավոր դրսևորած վարքագծից, և դա պարզապես չգնահատել և նրանց առաջ դնել խնդիրներ և հարցեր առանց մանդատ ունենալու, ուզում եմ շեշտել, որ ռուս խաղաղապահները այնինչ պահանջում են, դրա մանդատը չունեն Արցախի ներքաղաքական կյանքին խառնվելու, ուստի արևմտամետ ուժերի պահանջը ոչ արդարացի է, և Արցախի ժողովրդին էլ միամտացնելով փորձում են տանել այդ ճանապարով։ Հաջորդիվ ինչ քայլեր եք անելու և արդյոք այս ակցիաները լինելու են շարունակական։ Նախ և առաջ շարունակական կլինեն, նախ և առաջ պետք է մեր մեսիջը հասանելի դարձնենք, մենք այսօր լրագրողների հետ էինք փորձել այսպես ներկայացնել, մեսիջ ուղղել ժողովրդին, հաջորդիվ կփորձենք ժողովրդին համախմբել, երիտասարդներին համախմբել գաղափարին շուրջ, այսօրվա նպատակը այն է, որ մեսիջ հղել մեր ազգաբնակչությանը, և ճշգրիտ մեսիջ։ Շնորհակալություն։